Հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի առավոտվա թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Օրգով գյուղում 12-ամյա աշակերտի օրգանիզմում թմրանյութի հայտնաբերման աղմկահարույց գործով արդեն կա մեղադրյալ։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ մեկ անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Դատարանը սակայն մերժել է նրա նկատմամբ տնային կալան կիրառելու միջնորդությունը եւ որպես խափանման միջոց ընտրել է բացակայելու արգելքը։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ դպրոցական էքսկուրսիայից հետո հայտնվել էր հիվանդանոցում, իսկ հետազոտությունները ցույց էին տվել, որ նրա օրգանիզմում թմրանյութ կա։ Նախաքննությունը շարունակվում է։ Մինչ իրավապահները շարունակում են պարզել այս դեպքի բոլոր հանգամանքները, Լոռու մարզում արդեն երկրորդ օրն է որոնում են 2 անչափահաս երեխաների։ Վանաձորի Փամբագետում անհետ կորած 13 եւ 7 տարեկան քույրերը դեռ չեն հայտնաբերվել։ Ըստ Շամշյանի որոնողական աշխատանքներին մասնակցում են փրկարարներ, ոստիկաններ եւ տասնյակ քաղաքացիներ։ Քիչ առաջ փրկարարներն ու ոստիկանները համայնքային պարզեցին, որ որոնվողները հարազատ քույրեր են, մեկը 7 տարեկան, մեկը 13 տարեկան։ Ցավոք, մինչև այս պահը դեռ ոչ մի լավ լուր չկա։ Որոնողական աշխատանքները շարունակվում են, մեծ թվով տեսնում եք քաղաքացիներ են, փրկարարներ, պարեկներ, համայնքային ոստիկաններ։ Իսկ տարեսկզբին դաժան ծեծի ենթարկված 24-ամյա պայմանագրային զինծառայողը դուրս է գրվել հիվանդանոցից եւ վերադարձել տուն։ Ըստ News-am-ի ստացած վնասվածքների հետևանքով նա կորցրել է տեսողությունը։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ գործով 2 անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել, որոնցից մեկը արդեն կալանավորվել է։ Ռուսաստանից Հայաստան հացահատիկի մատակարարումները շարունակվում են Ադրբեջանի տարածքով։ Այս անգամ Բիլաջարի կայարանից Հայաստան է ուղևորվել մոտ 490 տոննա ցորեն 7 վագոնով։ Ադրբեջանական կողմի տվյալներով անցած ամիսների ընթացքում այս ճանապարհով արդեն տեղափոխվել է շուրջ 35,000 տոննա հացահատիկ, նաև այլ ապրանքներ։ Տնտեսական կապերի ակտիվացման ֆոնին ուշադրության կենտրոնում են նաև հայ-ադրբեջանական քաղաքական շփումները։ Այդ համատեքստում առանձնակի հետաքրքրություն է առաջացրել Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի այցը Հայաստան։ Դիլիջանում նա հանդիպել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Պաշտոնական հաղորդագրություններում նշվում է, որ կողմերը քննարկել են խաղաղության գործընթացին առնչվող հարցեր, սակայն հանդիպման բովանդակության վերաբերյալ այլ մանրամասներ չեն հրապարակել։ Ինչ ուղերձով է Հաջիևը Հայաստանում, լսենք քաղաքագետի մեկնաբանությունը։ Ջերմագույն եւ մեծ բարևներ Տիգրանաշենի բնակիչներին եւ մի շարք այլ բնակիչներին, որոնք ունեին հնարավորություն հունիսի 7-ին մի փոքր այլ դիրքորոշում ունենալ, բայց իրենք ընտրեցին այն, ինչ ընտրեցին։ Հիկմետ Հաջիևն էլ եկել է նրա ետևից, ինչը իրեն խոսք էր տրվել, ինչը Ադրբեջանին խոսք էր տրվել միջև ընտրությունները։ Երբ որ Հիկմետ Հաջիևը եկավ Հայաստան, ադրբեջանական մամուլում, ադրբեջանական կողմում հստակ նշվել էր հենց այդ հանգամանքը, որ կողմերի միջև դելիմիտացված սահմանով է նա եկել Հայաստանի Հանրապետություն։ Մենք զուտ այս ամեն ինչը կարող ենք փորձել իմի բերել եւ հասկանալ, որ քննարկումների թեմաներից մեկը վերաբերվել էր նաեւ հետագա սահմանազատմանը, սահմանագծմանը։ Նա գլոբալ առումով կոորդինացնում է երկրի ԱԳՆ-ի հետ միասին ընդհանուր արտաքին քաղաքական վեկտոր, ընդհանուր արտաքին քաղաքական Ադրբեջանի նախագահական աշխատակազմում հենց իր ենթակայության տակ օրինակ զարգանում է այնպիսի նախագիծ, ինչպիսին է Արևմտյան Ադրբեջանի համայնքը, որը ի դեպ, եթե ես չեմ սխալվում, ընտրություններից հետո շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին հաղթանակի կապակցությամբ։ Հաջիևի այցը, սակայն միայն փորձագիտական շրջանակներում չէ, որ քննարկվում է։ Դրան արձագանքել են նաև ընդդիմադիր գործիչները։ Հայաստան դաշինքի падգամավորի թեկնածու Իշխան Սաղաթելյանի կարծիքով հանրությունը պետք է տեղեկանա, թե ինչ հարցեր են քննարկում հայ-ադրբեջանական այս շփումների ընթացքում։ Այս հանդիպումներից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ երկրի թիվ 1 օրակարգը ընդդիմադիր քաղաքական միավորների ղեկավարներին ունեզրկել է։ Ուրեմն լսի Փաշինյան, երկրի թիվ 1 օրակարգը մեր երկրի անվտանգության հարցերն են։
Մեր երկրի տնտեսության խնդիրն է, որը դու կանգնացրել ես կոլապսի առջև։ Երկրի թիվ 1 խնդիրը քո կեղծած ընտրություններն են, այլ ոչ թե ընդդիմադիր քաղաքական գործիչներին ձերբակալելը։ Դու ավելի լավ կլինի այդ հանդիպումից հետո ասես ինչ ես պայմանավորվել Ալիևի հետ։ Արդյոք պատրաստում ես նոր տարածքներ հանձնել։ Ինչ ապօրինություն ես անելու սահմանադրությունը փոխելու քո խոստումը կատարելու համար։ Անկլավները երբ ես պատրաստվում հանձնել, այսպես ասած, անկլավները, քո խոստացած։ Հետևաբար պատասխանի այս հարցերին։ Մեր երկրի թիվ 1 օրակարգը դրանք են, այլ ոչ թե մարդկանց ձերբակալելու։ Եվ քո ամբողջ նպատակը, Ժորժ ջան, այս մարդու ամբողջ նպատակը նման մեթոդներով, ձերբակալություններով, ապօրինություններով երկրում ստեղծի նոր արհեստական քաղաքական օրակարգ եւ հանրության ուշադրությունը, քաղաքական ուժերի ուշադրությունը շեղել իրական բուն օրակարգերից։ Իսկ Մանեթ Հանդիլյանը գրել է, որ Հաջիևի այցը տեղի է ունեցել մի վայրում, որը վերականգնվել է Ռուբեն Վարդանյանի ներդրումներով։ Հանդիլյանը նաև նշել է, որ այցի ընթացքում Հաջիևին ուղեկցող Արմեն Գրիգորյանի հարսանիքը Շուշիում է անցել, այն վայրում, որտեղ Ռուբեն Վարդանյանի ներդրումներով վերանորոգվել է մզկիթը։ Նիկոլական Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը ծպտուն անգամ չի հանել ոչ Դիլիջանի վերածնման պատմությունից, ոչ իր հարսանիքից, ոչ էլ Ռուբենի եւ մյուս հայ գերիների վերադարձի մասին է խոսել։ Ու քանի որ Արմեն Գրիգորյանը, Արարատ Միրզոյանը, Նիկոլ Փաշինյանը եւ մյուսները վաղուց չունեն ոչ արժանապատվություն, ոչ հայկական պատկանելիության զգացում, նրանց արժանապատվությունը այլևս չի խոցվում։ Խոցվում եւ նսեմացվում է հայ ժողովրդի արժանապատվությունը, մեր պետության համբավը եւ նշանակությունը։ Բարոյական սահմանները վաղուց անցած են, բայց այսպիսի արարքները չեն ներվում, այսպիսի արարքները գուցե քրեական հոդված չունեն, բայց տիեզերական արդարությունից չեն խուսափում։ Հայ ժողովուրդը ձեզ գետնի տակից է գտնելու, չեք հասցնելու փախչել, իսկ մինչ այդ ամոթ ձեզ։ Այս ֆոնին Ռուբեն Վարդանյանի կինը հայտարարել է նոր մարդասիրական նախաձեռնության մասին։ Նա մտադիր է ձևավորել կանանց միջազգային պատվիրակություն, որը կայցելի Բաքու։ Նպատակը տեսակցել այնտեղ պահվող հայ բանտարկյալներին, փոխանցել նրանց ընտանիքների ուղերձներն ու անձնական իրերը։ Այս նախաձեռնությունը քաղաքական ակցիա չէ, սա բանտարկյալների ու նրանց ընտանիքների, նրանց ճակատագրով մտահոգ մարդկանց միջև առնվազն նվազագույն կապ վերականգնելու փորձ է։ Այդ կապն օգնում է մարդուն պահպանել իր արժանապատվությունը, առանց որի անհնար է խոսել հարևան ժողովուրդների միջև իրական եւ տևական խաղաղության մասին։ Այս առումով հաջորդ 2 շաբաթների ընթացքում մենք հավաքում ենք աջակցության նամակներ եւ լուսանկարներ Ադրբեջանում պահվող հայ բանտարկյալների համար, որոնք ընտանիքների ծանրոցների հետ կփորձենք նրանց փոխանցել։ Ընտրությունը ավարտվել է, բայց քաղաքական պայքարը ոչ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է վերջնական արդյունքները, սակայն 6 քաղաքական ուժեր հրաժարվում են ընդունել դրանք, պնդելով, որ քվեարկության արդյունքները չեն արտացոլում քաղաքացիների իրական կամքը։ Ինչ քայլեր են նրանք պատրաստվում անել եւ ինչ է սպասվում ընտրությունից հետո ձևավորված նոր քաղաքական իրականությանը, լսենք։ Հիմա մենք տեսնում ենք, որ կա հանրային դժգոհություն, հանրային բողոք, բայց դա երկուստեք պայմանավորված է լինելու, այս պահի դրությամբ մենք բազմաթիվ ներքին քննարկումների միջակայքում ենք գտնվում, հասկանում ենք կողմ եւ դեմ փաստարկները եւ բնականաբար ոչ մենք կարող ենք պայմանավորել փողոցային պայքար, ոչ է կարող ենք բացառել։ Հաշվի առնելով տեղի ունեցողը իրավունք ունի իրացնելու իր ցույցերի, հավաքների ազատությունը ու պարտավոր է այս իշխանությունը ի հեճուկս իր անթույլատրելի վարքագծի, որ 100 հազարավորների հասնող քաղաքացիներին կաշառակեր է անվանում ընդամենը իրեն չընտրելու համար, պետք է ներողություն խնդրի եւ կրկին վերադառնա իրավականության ծիր ու իրեն կաշկանդի այլակարծության հանդուրժողականությամբ։ Իսկ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հայտարարում է, որ ընտրությունը չի եղել ազատ եւ արդար։ Կուսակցությունը պնդում է, որ գործող իշխանությունը չի հանդուրժում իրական մրցակցություն քաղաքական դաշտում։
Այդ արդյունքների հիման վրա ձևավորվող ազգային ժողովը ժողովրդի ներկայացուցչական մարմին չէ, այլ յուրացված մանդատների հավաքածու, զուրկ ժողովրդավարական որևէ լեգիտիմությունից։ Հանրապետական կուսակցությունը նման կերպ ձևավորված ազգային ժողովը եւ դրա ստեղծած իշխանությունը չի ճանաչվում որպես հայ ժողովրդի կամքի օրինական արտահայտություն։ Երկիրը խոր ներքաղաքական ճգնաժամի մեջ գցելու եւ դրա հնարավոր ողջ հետևանքների քաղաքական ու իրավական պատասխանատվությունը կրում է անձամբ Նիկոլ Փաշինյանը, որը իշխանությունն ամեն գնով պահելու համար ոտնահարեց ժողովրդի ընտրելու սահմանադրական իրավունքը եւ վտանգի ենթարկեց հայոց պետականության հիմքերը։ Հանրապետական կուսակցությունը կոչ է անում ազգային պետական պատասխանատվություն կրող բոլոր քաղաքական ուժերին եւ յուրաքանչյուր քաղաքացու հաղթահարել տարակարծությունները եւ համախմբվել մեկ նպատակի շուրջ՝ վերականգնել ժողովրդի յուրացված ընտրությունը եւ պաշտպանել Հայաստանի պետականությունը։ Նույն թեմային անդրադարձել է նաև ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից փոխանցված իր հոդվածում նա պնդում է, որ նոր խորհրդարանը լեգիտիմ չէ եւ ընդդիմությունը պետք է պայքարի ոչ միայն ընտրական, այլև քաղաքական այլ մեխանիզմներով։ Ընդդիմությունն իր բոլոր բաղադրիչներով պարտավոր է գործել միասնական եւ դրա ուղղությամբ կատարվող առաջին քայլերը ողջունելի են եւ շարունակություն պահանջող։ Հայաստանի նորանկախ պատմության մեջ եղել են դեպքեր, երբ ընդդիմության այս կամ այն ուժը մեղադրել է օրվա իշխանությանը իրենց ձայները նվազեցնելու համար։ Սակայն առաջին անգամ է, երբ ընդդիմադիր ուժերից մեկի ձայները ոչ թե պարզապես եւ փաստահեն նվազեցվել են, այլ ուղիղ եթերում տեղի է ունեցել մի ամբողջ ֆրակցիայի ամպուտացիա ԱԺ-ից։ Եթե նախորդ բոլոր իշխանություններին Փաշինյանը մեղադրում էր ընտրակեղծարարության համար, ապա հիմա նա պատմության մեջ մտավ, նաեւ որպես ընտրագող։ Միջազգային լրահոսից մի քանի օր առաջ Մերձավոր Արևելքը գտնվում էր լայնամասշտաբ պատերազմի վտանգի առաջ, սակայն այժմ կողմերը հայտարարում են համաձայնության եւ բանակցությունների նոր փուլի մասին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Վաշինգտոնն ու Թեհրանը համաձայնեցրել են փոխընդբռնման հուշագիրը, որի պաշտոնական ստորագրումը նախատեսվում է այդ շաբաթ Ժնևում։ Ամերիկյան կողմը վստահեցնում է, որ դա կարող է նպաստել տարածաշրջանում կայունության ամրապնդմանը։ Իրանական կողմը եւս հաստատում է, որ համաձայնագրի շուրջ աշխատանքները ավարտված են։ Ըստ պաշտոնական հայտարարությունների հաջորդ փուլում կողմերը պետք է բանակցեն վերջնական համաձայնագրի շուրջ, որը կներառի միջուկային ծրագրի եւ պատժամիջոցների հարցերը։ Այսպիսով մի քանի օր առաջ պատերազմի եզրին կանգնած տարածաշրջանը փորձում է վերադառնալ բանակցությունների ճանապարհին, բայց արդյոք սա երկարատև խաղաղության սկիզբ է, թե ընդամենը ժամանակավոր դադար։ Հարցերի պատասխանները ռեպորտաժում։ Իրանական հրթիռային կայանքները բերվել էին մարտական պատրաստվածության, Թեհրանում խոսում էին 0 ժամի մասին, իսկ Մերձավոր Արևելքը հերթական լայնամասշտաբ պատերազմի շեմին էր։ Սակայն ժամեր անց տեղի ունեցավ այն, ինչ շատերը չէին կանխատեսում։ Վաշինգտոնն ու Թեհրանը հայտարարեցին պատերազմի ավարտի շուրջ համաձայնության մասին։ Քաղաքական թրիլլերի հիշեցնող այս զարգացումների արդյունքում այսօր գլխավոր հարցը ոչ թե այն է, թե ով է հաղթել մարտի դաշտում, այլ ով ինչ շահեց եւ ինչ կորցրեց բանակցային սեղանի շուրջ։ Եթե վերադառնանք պատերազմի սկզբնական օրերին հնչող հայտարարություններին, ապա Միացյալ Նահանգների ու Իսրայելի նպատակները շատ հստակ էին։ Առաջինը փոխել այսպես կոչված ռեժիմը Իրանում, երկրորդը ոչնչացնել միջուկային ենթակառուցվածքը, երրորդը ոչնչացնել բալիստիկ հրթիռների ենթակառուցվածքը, չորրորդը ավելի ճիշտ ոչնչացնել նաև Իրանի դաշնակցային կամ պրոքսիների ցանցը Մերձավոր Արևելքում։ Մենք տեսնում ենք, որ այս առնվազն 4 հիմնական նպատակներից որևէ մեկին Միացյալ Նահանգները եւ Իսրայելը չեն հասել։ Հունիսի 19-ին Շվեյցարիայում նախատեսվող համաձայնագրի ստորագրումը կարող է ամրագրել վերջին շաբաթների ամենախոշոր աշխարհաքաղաքական շրջադարձերից մեկը։ Սակայն փորձագետների գնահատմամբ այս հակամարտությունը դժվար է դիտարկել դասական հաղթանակ պարտություն տրամաբանության մեջ։ Իրանագետ Հարութ Արթին Արաքելյանը նշում է, որ հակամարտությունն ավելի շատ ասիմետրիկ բնույթ ուներ եւ երկու կողմերն էլ թե ձեռքբերումներ, թե կորուստներ ունեցան։ Եթե ֆիզիկական կորուստ ենք նայում, շատ բնականա, որ Իրանի կողմը ավելի շատ կորուստներ ունեցավ ֆիզիկապես, ենթակառուցվածքներից սկսած, ճանապարհներից, կառույցներից, իսկ Միացյալ Նահանգների կողմը եւ առհասարակ աշխարհը, տենց կարող ենք ասենք, կորուստներ ունեցավ տնտեսապես
եւ ավելի քիչ ֆիզիկապես, ավելի շատ տնտեսական խնդիրներն որ իրանց մոտ առաջացավ։ Փորձագետի կարծիքով Իրանը կարողացավ ճնշում գործադրել ոչ միայն ռազմական, այլև տնտեսական ուղղությամբ, թիրախավորելով Պարսից ծոցի տարածաշրջանային ենթակառուցվածքները եւ ազդելով միջազգային տնտեսական շրջանառության վրա։ Եթե պիտի նայենք թե ով ամենաշատ կորուստ ունեցավ, կարող ենք ասենք, որ արաբական Պարսից ծոցի երկրները ավելաշատ կորուստ ունեցան, որովհետեւ հիմնականում թիրախը իրենք դարձան, այնինչ որ ես կարծում եմ չէին սպասում ոչ մի կողմը։ Մյուս կողմից Վաշինգտոնը չի հասել այն հիմնական նպատակներին, որոնք նախապես հռչակվել էին պատերազմի ընթացքում։ Չնայած դրան փորձագետները չեն շտապում Միացյալ Նահանգներին անվանել պարտված կողմ։ Նրանց գնահատմամբ Վաշինգտոնը կարողացավ վերահսկել էսկալացիան եւ կանխել ավելի լայն պատերազմի սցենարը, սակայն ստիպված եղավ սահմանափակել իր առավելագույն նպատակները։ Հաշվառնելով Տրամպի գործոնը, պիտի խոսենք Տրամպի անձնական խնդիրները։ Իրենք հետևյալն են։ Առաջինը հնարավորինս շուտ ավարտել այս պատերազմը մինչև հուլիսի 4-ը, վատագույն դեպքում մինչև նոյեմբեր, մինչև նախընտրական շրջանը։ Երկրորդը կարևոր նպատակը ունենալ այդպիսի երաշխիքներ, որը կկարողանան մատուցեն լայն հասարակության այն կոնտեքստում, որ Իրանը վերցրել է իր վրա պարտականություններ չստանալ որևէ ձևով միջուկային զենք։ Միջազգայնագետ Սերգեյ Մելքոնյանի գնահատմամբ պատերազմը բացահայտեց նաև Միացյալ Նահանգների ազդեցության ուժի կիրառման սահմանները։ Աշխարհը տեսավ այն սահմանը, որից հետո Վաշինգտոնն այլևս չի կարող իր կամքը պարտադրել բացառապես ուժի միջոցով, եւ դա ըստ միջազգայնագետի Միացյալ Նահանգների գլխավոր խնդիրն է։ Փորձագետի գնահատմամբ այս հանգամանքը կարող է ազդեցություն ունենալ նաև Վաշինգտոնի հեղինակության վրա իր դաշնակիցների շրջանում։ ԱՄՆ դաշնակիցները վերահաստատվեցան նրա մեջ, որ Միացյալ Նահանգները չեն կարող լինել ունիվերսալ անվտանգության երաշխիք։ Ընդհակառակ իրենք սպառնալիքի երաշխիք կարող են լինել։ Եթե Միացյալ Նահանգների դեպքում խոսվում է սահմանափակված նպատակների մասին, ապա Իրանի պարագայում փորձագետներն էլ արձանագրում են քաղաքական կարևոր ձեռքբերումներ։ Թեհրանին հաջողվեց փոխել տարածաշրջանային ստատուս քվոն, այսպիսով տանելով քաղաքական հաղթանակ։ Միևնույն ժամանակ Հարութ Արթին Առաքելյանը զգուշացնում է, թե Թեհրանը նույնպես գնացել է որոշակի զիջումների, մասնավորապես միջուկային ծրագրի շուրջ։ Իրանը նաև համաձայնում է, որ ատոմային ռումբ եւ հեռահար հրթիռներ չունենա։ Դա ես կարծում եմ նաև ձեռքբերում էր Իսրայելի անվտանգության համար։ Հենց Իսրայելի դիրքերն են այս համաձայնագրի ամենաքննարկվող հարցերից մեկը։ Եթե նախկինում Վաշինգտոնն ու Թել Ավիվը հանդես էին գալիս որպես մեկ ճակատ, ապա վերջին օրերին Թրամփի հրապարակային հայտարարությունները ցույց տվեցին որոշակի տարաձայնություններ։ Առաքելյանի խոսքով Միացյալ Նահանգներն այս փուլում նախընտրեց առաջնորդվել սեփական շահերով։ Ամերիկյան կողմը փորձում է իր շահերը գերադասել իր դաշնակիցի շահերին եւ վերջի օրվա երեկվա զանգերը, որը Թրամփի կողմից նաև եղան Նեթանյահուին եւ գրառումները, որ Թրամփը արեց, որ խաղաղության գործընթացը մի տապալեք։ Դա նշանակում էր, որ Ամերիկան նաև իր շահն է հետապնդում եւ չի պատրաստվում, որ երկարատև պատերազմի մեջ մտնի։ Սերգեյ Մելքոնյանի գնահատմամբ այս գործընթացը լուրջ հարված հասցրեց Միացյալ Նահանգներ-Իսրայել հարաբերություններին, քանի որ Նեթանյահուին հաջողվեց Իսրայել-Միացյալ Նահանգներ հարաբերությունները հասցնել շատ ցածր մակարդակի։ Հակամարտության հետևանքով աճել է նաև տարածաշրջանային միջնորդների դերակատարությունը։ Պակիստանը, Քաթարը, Սաուդյան Արաբիան եւ Թուրքիան առաջին անգամ հանդես եկան ոչ թե որպես դիտորդներ, այլ որպես գործընթացի անմիջական մասնակիցներ։ Ըստ փորձագետների տարածաշրջանում ձևավորվում է արդեն անվտանգային նոր համակարգ, որտեղ առկա են այս միջնորդները։ Բայց 4 երկիրը հայտարարեցին, որ ռազմական միություն են ստեղծում 4-ով, որտեղ Քաթարը ֆինանսավորում է, Պակիստանը ավելի իր ռազմական ներկայությամբ եւ ատոմային լինելով նաեւ ներկա է, Թուրքիան որպես գործարքը մենեջմենտ անող եւ Սաուդյան Արաբիան նաեւ, ասենք, իր տարածաշրջանային քաշը որ ունի թե ֆինանսապես եւ թե գաղափարապես իսլամական մյուս պետությունների հանդեպ։ Այդուամենայնիվ, ըստ փորձագետների, վաղ է խոսել վերջնական խաղաղության մասին։ Այս համաձայնագիրը կարող է լինել ոչ թե հակամարտության ավարտ, այլ ժամանակավոր դադար մինչև նոր աշխարհակարգի ձևավորումը։ Ուստի թեև հրթիռները լռել են, իսկ բանակցությունները տեղափոխվում են Շվեյցարիա, Մերձավոր Արևելքում գլխավոր ինտրիգը շարունակում է մնալ նույնը։ Արդյոք սա երկարաժամկետ խաղաղության սկիզբ է, թե ընդամենը հերթական դադարը նոր դիմակայությունից առաջ։
Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը սպասվում է 28-ից 30, իսկ երեկոյան 15-ից 17 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր սոցիալական բոլոր ցանցերում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abc.media.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 12-ին է։ Կհանդիպենք։